Ուրեմն մի քիչ էլ անցյալ դասին անդրադարձանենք, հա? Անցյալ դասը հետևյալ բերնագիրն ունի. Հնարավոր է, որ ծախողվել ես. Եվ մենք պիտի ասենք իրական, որ բոլորս ծախողված ենք. Ինչու? Անհնար է որևէ մարդ որևէ սայթաքում չունենա։ Ճիշտ է։ Աստծո հավիտենական ճշմարիտ խոսքի դիմաց մեր ապրած կյանքը անպայման իր մեջ բարթողումներ կգրի։ Եվ այստեղ երեք հարցադրում կար։ Առաջինը, որպես իմ ընտանիքի քահանա, աղոթք, արդյոք հավատարիմ եմ կանոնավոր կերպով ամեն օր նրանց համար բարո խոսելու, որքան հաճախ եմ Աստծուն գողություն հայտնել նրանց համար, ում համար ընտանիքի։ Երկրորդ, որպես մարգարե, ինչպես եմ Աստծուն ներկայացրել իմ ընտանիքին, արդյոք իմ ընտանիքին ներկայացրել եմ երկնային սիրող հոր պատկերը, թե ստիպված եմ գիտակցել, որ մեր հայր Աստծո պատկերը, որ ներկայացրել եմ ընտանիքիս, իրականում անհրաբույր ծաղրանկար է եղել։ Երրորդը, որպես թագավոր, իմ երեխաների վրա արդյոք իշխել եմ սիրով ու խստությամբ համակցված կարգու կանոնով, որը նրանց նախապատրաստում է իրենց տեղը գրավելու հասարակության մեջ որպես պատասխանատու քաղաքացիներ։ Իմ ծավակների համար սահմաններ եմ դրել արդյոք, որոնք նրանց պաշտպանում են այսօրվա աշխարհում գործող չար ուժերից։ Ո՞րն է քո արձագանքը այս հարցերին։ Եվ մեջբերումը, մեղանչել եմ ու զրկվել եմ Աստծո փառքից, դա հուսալքվելու և նահանջելու պատճառ չէ։ Ինչու? Որովհետև փառք Աստծո աչի վրա Աստված կատարել է ամենամեծ բարեփոխության գործերից մեկը։ Եվ ներկայացնում է, որ ինչ օգուտներ ունենանք, եթե խոստովանենք մեր հանցանքները, Հակոբոս 5:16, իրար խոստովանեցեք ձեր հանցանքները, իրար համար աղոթք արեք, որ բժշկվեք։ Հովանում 1:7-ում շեշտվում է, առաջի Հովանես 1:7, եթե լույսի մեջ մանգանք, ինչպես որ նա է լույսի մեջ, ուրեմն հաջողություն ունենք իրար հետ և նրա որդու Հիսուս Քրիստոսի արյունը մեզ մաքրում է ամեն մեղքից։ Լույսի մեջ մանգալ ենթադրում է անկեղծ և բաց լինել միմյանց հանդեպ։ Եթե խոստովանել ենք, այժմ թվում է, թե այն, ինչ Աստված ավելի վաղ էր սկսել ու հիմա էր շարունակում է անել, նրա համար էր, որ ցույց տար մեզ, թե որքան շատ աղտ ու կեղտ կա մեր սրտերի մեջ։ Վստահ եմ, որ եթե նա որոշեր մեր բոլոր մեղքերը միանգամից ցույց տալ, ապա հենց նույն ակնթարթում կմեռնեինք։ Սա մի քրիստոնյայի անկեղծ խոստովանած մարդու խոսքեր է, որ Աստված ոչ թե միանգամից է ամեն բան իրենց ցույց տվել, ապա աստիճանական։ Ինչու? Որովհետև Աստված շատ խորագետ լինելով մեր կարողության չափերն է լավ հաշվում։ Եվ առակացը, որ մենք անցյալ դասին ամբողջությամբ կարդացինք, 28:13-ն ավերծում, իր հանցանքը ծածկող Աստված չի հաջողվի, բայց խոստովանողը և թողնողը ողորմություն կգտնի։ Եվ ում խոստովանեք, Սաղմոս 51:4-ն ավերում, ասում է, մի միայն քո ձեմ մեղանչեցի և չարը քո աչկերի առաջ գործեցի, ուրեմն ամենա առաջինը Աստծուն, չէ, որովհետև մեր բոլոր գործած մեղքերը Աստծո դեմ են։
Եվ մատնանշում է ինչ հույսով առաջի Հովանես 1:19-ը ասում է. Եթե մեր մեղքերը խոստովանենք, հավատարիմ ու արդարենա, մեր մեղքերը ներելու ու մաքրելու մեզ ամեն անիրավությունից. Այսինքն Աստված ոչ միայն մեղքերի թողություն է տալիս, հապա մեր անիրավ կյանքին էլ մաքրություն է տալիս. Սա շատ կարևոր բան է. Դու ինքդ տեսնում ես, որ դու մի բան չէիր ու այսօր փոխված մարդ ես, չէ՞։ Որս ենք մեզ էդպես տեսել, շատ դեպքերում բոլորս էլ տեսել ենք, համաձայն եք։ Եվ այստեղ ուզում եմ այս հատվածը, մթնշաղի գոտուց դուրս, բոլորս ընթերցենք ու այս գլուխը ամփոփելով գնանք առաջ։ Յուրավոր քրիստոնյաներ այսօր ապրում են, ինչպես ես կոչում եմ, հոգևոր մթնշաղի գոտում։ Նրանք չեն քայլում Աստծո հաջության հստակ լույսի մեջ, իրենց կյանքն ապրելով Աստծո հանդեպ անկեղծ հնազանդությամբ, ոչ էլ ապրում են բաց մեղքի գիշերային խավարի մեջ, այսինքն լրիվ մեղքին անձնատուր եղած, սակայն ավետարանը մերժում է հոգևոր չեզոքությունը։ Եթե նպատակ ունես լինել այնպիսի հայր, ինչպիսին Աստված խնդրում է, ապա պետք է կամենաս քո ամբողջ սիրտն ու կյանքը բացել նրա առաջ։ Երբ թույլ տաս նրան Երևան հանել քո բոլոր մեղքերն ու իր սրբացնող գործն անել քո մեջ, ապա դուրս կգաս մթնշաղի գոտուց և կմտնես Աստծո հաճության հստակ լույսի մեջ։ Այդտեղ դու կսկսես հասկանալ այն ամենը, ինչ իր մեջ ներառում է հայր լինելը։ Այս է լավատեցին։ Եվ այստեղ մի կարևոր միտք կար, որ Աստված խոնարհություն է պահանջում մեզանից, բայց մի գործելավ ոչ ունի Աստված, ոչ մեկիս ինքը չի խոնարհեցնում, ինչու՞, եթե ինքը մեզ խոնարհեցնի, համար առաջինը ինքը չի հարգի իրադրած մեր միջի ազատ կամքը, դրա համար Աստված մեր ազատ կամքը հարգելով թողնում է, որ մենք անձամբ խոնարհվենք, մենք անձամբ հնասանդվենք, մենք անձամբ ընդունենք իր գերակայությունը, եթե ընդունենք, ինչ կլինի, հրկություն, սրբություն, Աստվածային հոգու ներգործություն, չէ՞։ Եվ մենք ուրիշ գաղափարն էլ, որ մենք մեր մեղքերը խոստովանելուց չի, որ Աստծուն հայտնում ենք, թե ինչ ենք արել, Աստված մեր ամեն ինչը գիտի, մեր մեղքերի խոստովանությունը թույլ է տալիս, որ մենք բժշկվենք, որ մենք սրբվենք, որ մենք ներվենք, որ չհիշելու պայմանով Աստված ջնջի մեր հանցանքները։ Ես գող եմ, ով գիտի, այստեղ մարդ չգիտի, Աստված 100% գիտի։ Ես սուտ ասան եմ, էլի, որիտ աչկից ծածկվեմ, Աստծու աչկից ոնց ծածկվեմ։ Կամ են օրը խոսում ենք, օրինակ հին ուղտը, չէ, շատ հեշտ էր, ատամի տեմ ատամ, աչկի տեղ աչկ, նոր ուղտը ասում է, եթե եղբորը տամի մաս թիմար ասես, ինչա, գեհենի կրակի ես արժանի, հլը գեհենի հետո կարա խաղանի, չէ, գրանք առաջ։ Այս վերնագիրը կոչվում է, սակայն դու կարող ես հաջողվել, այնտեղ ասում է հնարավոր է, որ ձախողվել ես, այստեղ մեզ հույս է տալիս, որ դու կարող ես հաջողվել։ Նախորդ գլուխները կարդալուց հետո դու դեմ առդեմ հանդիպել ես քո կյանքի սխալներին, գիտակցել ես, որ չես եղել այնպիսի հայր, որին Աստված փնտրում է, և ում կարիքը չափազանց շատ է զգում քո ընտանիքը։ Ժամանակն է, որ դու որոշում կայացնես, մեջքով կանգնիր քո ձախողումներին ու քեզ հանձնիր Աստծուն հոր ծառայության համար։ Եթե պատրաստ ես այս անելու, չորս քայլեր, որ պետք է կատարես։ Առաջին, գրավիր քո
քո տեղը որպես ընտանիքի գլուխ։ Սրա համար որոշում եւ նվիրում է անհրաժեշտ։ Դու կարող ես նման մի աղոթք անել։ Տես, ես գիտակցում եմ, որ ես որպես իմ ընտանիքի գլուխ պատասխանատու եմ քեզ։ Իմ կամքի որոշումով այժմ ընդունում եմ իմ համապատասխան դերն ու պատասխանատվությունը։ Այս առաջադրանքի համար ես ինձ քեզ եմ հանձնում։ Այս նվիրումը կատարելու պես Աստված կսկսի քեզ օժտել այն իշխանությամբ, որն անհրաժեշտ է հորը իր ընտանիքի գլուխը լինելու համար։ Սա ի գործ դրված մի սկզբունք է, որի մասին խոսվում է ամբողջ գրքում։ Աստված երբեք պատասխանատվություն չի տալիս առանց իշխանության, և նա երբեք իշխանություն չի տալիս առանց պատասխանատվության։ Հիսուսի ծառայության ընթացքում մի անգամ ես մի հռոմեացի հարյուրապետ պատգամաբերներ ուղարկեց խնդրելով Հիսուսին գալ ու բժշկել իր ծառային, ով մահամերձ էր։ Ի պատասխան Հիսուսը պատգամաբերների հետ ճանապարհվեց դեպի հարյուրապետի տունը, սակայն միշտ նա կհասներ այնտեղ, հարյուրապետը բարեկամներ ուղարկեց նրա մոտ ասելով. «Տեր, նեղություն մի քաշի, որովհետև արժան չեմ, որ իմ հարկի տակ մտնես, դրա համար ինքս ինձ էլ քեզ մոտ գալու արժան չհամարեցի, այլ խոսք ասա ու ծառաս կբժշկվի, որովհետև ես էլ իշխանության տակ դրված մարդ եմ, և իմ ձեռքի տակ զինվորներ ունեմ, սրան ասում եմ գնա ու գնում է, մյուսին արի և գալիս է, և իմ ծառային այս բանն արա և անում է»։ Ուկասի 7:6-8. Այս հռոմեացի հարյուրապետը հասկանում էր, որ Հիսուսի իշխանությունը հոգևոր ոլորտում համարժեք է իր իշխանությանը զինվորական ոլորտում։ Ցանկացած ոլորտում իշխանություն ունենալու հիմնական պարտադիր պայմանը նա ամփոփեց մի հագիրճ արտահայտությամբ՝ իշխանության տակ դրված լինել։ Իշխանությունը միշտ փոխանցվում է մի որևէ ավելի բարձր իշխանությունից։ Իր ծառային ծառայության ավարտին Հիսուսն ասաց. Իր երկրային ծառայության ավարտին Հիսուսն ասաց իր աշակերտներին. «Երկնքում ու երկրի վրա ամբողջ իշխանությունը ինձ տրվեց»։ Մատթեոս 28:18. «Ողջ եզերքում ամեն ճշմարիտ իշխանություն գալիս է Հայր Աստծուց Հիսուս Քրիստոսի որդու միջոցով»։ Առաջին Կորինթացիների 11:3-ում Պողոսը նկարագրում է, թե ինչպես է իշխանության այս շղթան նվազում դեպի երկրի վրա գտնվող ամեն ընտանիք։ «Կամենում եմ, որ դուք իմանաք, թե ամեն մարդու գլուխը Քրիստոսն է, կնոջ գլուխը ամուսինը, Քրիստոսի գլուխը Աստված»։ Սա կարելի է ներկայացնել հետևյալ կերպ. «Ու տալիս է այս գծապատկերը Հայր Աստված, Քրիստոս, Տղամարդ և Կին»։ Հետևաբար, քո իշխանությունը որպես ամուսին և հայր կախված է Քրիստոսի ենթակա լինելուց։ Եթե ճշմարտապես հնազանդ ես նրան որպես քո գլուխ, երկնային ողջ իշխանությունը քո միջոցով կհոսի քո ընտանիքի մեջ, և դու արդյունավետ կերպով կգործես որպես ընտանիքի գլուխ։ Մյուս կողմից, եթե ենթակա չես Հիսուսին, կարող ես բավական շատ մարդկային ճանք կործադրել, կարող ես զբաղվել և ոտքդ գետնով խփել, կարող ես զայրանալ և նույնիսկ կատաղել, բայց և այնպես քեզ դեռևս մի բան կպակասի. Աստծուց տրված իսկական իշխանությունը, միակ բանը, որ կարող է քեզ արդյունավետ դարձնել որպես քո ընտանիքի գլուխ։ Ուրեմն մեր ոտները գլխին ենք անել չենք, ուղղակի ձենել ենք»։
Հա։ Իշու փան կարը հաջորդել են, բայց չգիտես։ Հաջողությունա դի ծախողում։ Աստուն վստահիր քեզ անհրաժեշտ չնորի համար։ Հայր լինելն Աստուծ տրված փոխում է, եւ նույնքան սուրբ է, որքան ավետարանիչ կամ հովիվ լինելը։ Հա։ Աստուն վստահիր քեզ անհրաժեշտ չնորի համար։ Եթե Աստված կանչեր քեզ այդ ծառայություններից որևէ մեկին, այսինքն կամ ավետարանչության կամ հովիվ լինելու, ապա միայն քո կարողությանը չէիր հուսա։ Դու կփնտրեիր Աստուն այն հատուկ շնորի համար, որն անհրաժեշտ է հաջողվելու համար։ Նույն կերպ էլ հետևաբար Աստուն հուսա այն շնորի համար, որն անհրաժեշտ է հաջողած հայ լինելու համար։ Ներկևում բերված է Եբրայցիների 4:16-ը քեզ քաջալերելու համար։ Ուրեմն շնորի աթոռին համարձակությամբ մոտենանք, որ ողորմություն ընդունենք ու շնոր գտնենք պատշաճ ժամանակին մեզ օգնելու։ Երբեմն մենք առիթները բաց ենք թողնում, համաձայն ենք, երբ չկա այդ շնորը, մենք պատշաճ ժամանակին մեզ օգնող զորություններ չենք գտնում, և եթե չկա աստվածային ներգործությունը, ուրեմն ինչ է, անպայման ծախողվում։ Անպայման, մեր անուն, ազգանուն, հոյ, հույ, պաշտոն, ինչ ուզում ենք գրենք, մենք ծախողվելի ենք։ Գիտակցեք, որ Հիսուսի միջոցով ուղիղ մուտք ունեք դեպի Աստծո աթոռը, ով տիրում է ողջ տիեզերքի վրա, և ամեն իրավիճակ ու ամեն անձնավորության իր վերահսկողության տակ է պահում։ Նաև ուշադրություն դարձրեք, որ դա շնորի աթոռ է, որից Աստծո ծրի անպատճառ հաճությունը, որից Աստծո ծրի անպատճառ հաճությունը տարածվում է նրանց վրա, ովքեր խաչի վրա կատարած Հիսուսի զոհի միջոցով են մոտենում։ Դու հրավիրված ես համարձակությամբ մոտենալու, այլ ոչ թե տարակուսանքով և երկմտանքով։ Դու ոչ թե քծնող աղաչողես, այլ քո Հայր Աստծո զավակն ես, ու նա ամեն ժամանակ ընդունում է իր ներկայության մեջ։ Երբ գալիս եք այս հիմքի վրա, Աստված երկու բան է առաջարկում՝ շնոր և ողորմություն։ Սրանցից և ոչ մեկը հնարավոր չէ վաստակել։ Սա կարելի է ստանալ Աստծուց որպես ծրի պարգևներ։ Ուրեմն, տարիներ առաջ, երևի մի 20 տարի կամ ավելի, քույրերի հավաք ունենք, մեր քույրերից մեկը բերել էր իր հարևանուհուն, հատուկ աղոթքի նյութ ունի ասեց, այսքին ասեց, գիտեք, ես ավելի շատ շուշիկի ասելով եմ եկել, քան թե վստահելով, շուշիկն ասում է, որ աղոթեք, Աստված կներգործի, տղատ կփոխվի, ու պատմեց տղայից, հարբեցով, ծնողատյաց, բազմաթիվ անգամներ, ուրեմն բոլորը ամուսնացել են, մնացած աղջիկ տղաները առանցին ընտանիքներով են ապրել, այս տղան ապրել է ծնողների հետ, թե հորը, թե մորը, հարբած, ծեծ, ջարդ, հայհոյանք, տունը ավիրել, այս հերը ինչ-որ շատ լավ տունը սարքել քարաքարում, մերկու հարկանի, ասես որ տեսնես ոնց որ ավերականություն, անգամ պատերի գաջերը ջարդով շուր է ծածել, ինչ էր եղել, ուրեմ էս ես անգամ ծացինը սրելա, պատրաստելա, ծնողներին հայտարարելա, որ գնում է լավ, խմի գայքսի հիզնել է կացնով կոգի վրաներից, սրան վախից փախնում են, որովհետև ասում է ինչ ասել էր արել, էլ ասիք ես էլ կգականի, ինչ պիտի անենք։ Եվ այդ
թաք ստոցում ես մեր հավատացյալիներ հանդիպել ու եկել էին ասեց ախար Աստված այդ խելք չունեցողին, խոսք չհասկացողին ինչ պիտի անի, ասինք դե հա օթեք դու երևի կտեսնես էլի ինչ կանի, հիմա դու եկել ես Աստծո անելիքը մեզնից ես հարցնում, մենք մեր խոսքի տերն ենք, որ աղոթելու ենք, Աստված էլ իր խոսքի տերն է, որ լսելու է, կտեսնենք ինչ կանի։ Անցավ մի քանի օր, հիշում եք այդ թվերն էլ արդեն ինչ նեղ ժամանակն էր, ես ու 2 կիլո թանգ ու կրակ շոկոլադ ճարած էր, ասեց հա, գիտեք ի՞նչ շոկոլադը ինչ դժվարության դուք ճարել, թե ասում եմ, որ մտածեք, թե ձեզ համար իշկան թանգ բան եմ բերել, այ, ինչի Աստված ես բաներ էլ անում, ու հիմա ինքն է բարվում, եք չհավատացուք ինքն է, որ աղոթել են, գնացել են, էլի տենց տեքոր տանը պահ մտած, հենց այդ տեքոր տուն եկել է տղեն, սրանց թաքցրել են արա, ասպամ ինք էլ ենք էլ թաքցնով աստեղիս լսում, հոր եղբոր ու մեր տղայի զրուցեն, այ հոր եղբայր ասմամ, ես չգիտեմ ինքոր ինչ էր կատարվել, էրիք ոնց որ ես քնի ծարտնեմ, ես ուր են մերում, մեր տունը տաղապ դատարկան, հերս մերս չկան, ես որ եղբայրն եմ, իրան չկմելի տեղ դրած, ասմա, է հա, չկային մարդ են կարողատեղ են գնացել, դու ինչից անհանգիստ ես ես ընդրում իրենց, ասմա, բա չես ասի ես իրանց ոնց են վախեցրել, դուք մեր տուն չեք մտել, կացինը սրած, դրած, սպարմացել են, որ պետի բան դսները սրանով պոգել, ասմա, դե որ դու սպարմացել ես, կարողա նրանք հետ պախել են, բա ես ինչ իմանամ, ուրեմ ինչ եմ, ասելա, այմա, գլուխը սպատին կտան, ոնց թե, դրա վերջապես իմ ծնողներն են, իսկ ես ես ինչ բարքի, բարքի տեր, մի երկոր, ոչ մեկը չի հավատացի սրա խոսքին, մտածել են շողոքորդում, որ տեղերն իմանա, սպանի, հետո տեսնում են էլի, որ խելոքացել է, սրանք մեջ տեղ են գալիս, ասեց ճիշտն ասաց, ես ինչի անցալ շարթակ չեկա, ասինք հլը մի լավ փորձենք, համոզում ենք, տենամ հիրավորը, սա խելոքացել է, թե հերթական ինչ-որ պահել է, ասում է, ես մի շարթակը մեր հետ հարգանքով, պատվով, ընկերներից էլի գալիս են, խմելու են առաջարկով, ինչ-որ ավտոյի էլ գործ էր անում է, թզել պչել է, ես իմ ավտոյի վրայի գործ, թանք գործ, երբեք ասում ամենք նրա կոպեկը չենք տեսել տարիներով, ես քանի օր աշխատում տալիս այի մոտ, ասես բան, ես Աստված, ես ինչ էր անում, ասինք դե գնա, ինչ կա նեղը կնգնես, դու էդ Աստծո հետ խոսի, ու կտեսնես, որ Աստված զորավոր բաներ անում, ես ինչի եմ ասում, երբեմն Սատանան իրական մեզ շատ նեղն է ուզում գցի, ասես դեմ տապավին ու ասի, էլ հնարավոր չի, դու չը մտածես, թե ես տեղից դուրս գալու ձև կա, բայց, ով աներ տեղ, ոչնչից ամեն բանը արարող Աստված, և մեր նարեկացի հայրապետն է լավ ասում, ասմատ ունեց մի դշիշկ ես, գազաններից լապվածին վերականում ես, կարծես բան չի եղել, քամուց կշվածին վերականում ես, կարծես բան չի եղել, ամեն տեսակի բաները ենպես ես անում, ու քո հրամաններով լինում է, ճիշտ է ասում, ինչից երնելով է այդ վստահ գրել ու քանի դարամենք է դաղոր քանին իրա փորձավությունը չէ, ինքը չի նստեղից ենպես գրել ու ար այսօր այդ փորձավողը
դրական արդյունքների հասնում։ Աղոթքով, աղաչանքով, իրենց կենսափորձը հաղորդել են մեզ։ Երրորդ, ողորմություն անցյալի համար, այստեղ ինքը շեշտես, չէ՞, որ երկու բան առաջարկում, շնոր և ողորմություն։ Հիմա քննարկում ենք ողորմությունը։ Ողորմությունը հոգում է անցյալի համար, այն ծածկում է ամեն սխալ ու ձախողում, որը քեզ ստում է թերարժեք զգալու։ Հենց որ խոստովանում ու ապաշխարում ես քո գործած բոլոր մեղքերից, դրանք այլևս քո դեմ չեն պահվում։ Ո՞վ ա ստում։ Սատանը։ Օրինակ, հիչ պատահել ա, որ մարդուն ասնես, վստահի Աստված կների, ասմա, չեմ հավատում։ Կարող ա ուրիշներին ունեի, բայց իմա երբեք։ Հա, ամեն մարդ իրենը համարում ա աններելի, կարող ա դիմացիններին։ Ո՞վ ա այս սուտը հորինողը, սրտության հայրը, Սատանը։ Քո հիշողությունը կարող է դեռևս հետապնդվել անցյալի տեսարաններով, որոնք չափազանց վառ կերպով կարող են հիշել հիշեցնել պահեր, երբ վարվեցիր կամ արձագանքեցիր հորը ոչ հարիր կերպով։ Սակայն, երբ ապաշխարում ու խոստովանում ես այս մեղքերը, ավետարանի հիանալի պատկանն այն է, որ Աստված այևս չի հիշում դրան։ Սա վառ ու գեղեցիկ կերպով նկարագրված է Միկայի 7:18-19-ում։ Ո՞վ է Աստված քեզ նման։ Աներինությունը վեր առնող ու իր ժառանգության մնացորդի մեղքից անցնող, որ չի պահում իր բարկությունը հավիտյան, որովհետև նա ողորմություն սիրող է։ Նա դարձյալ մեզ պիտի ողորմի, նա պիտի ոտնահարի մեր անօրենությունները ու մեր բոլոր մեղքերը դուրս կգցես ծովի խորքերը։ Ասմա, մի քարոզի չալինում։ Ես քարոզի չինչ, քարոզում իմ մեծ ահասակ, ասմա, փակ ես դեր։ Սրան թրպում ա, ուղակեսին, խոսքը խոսում ա, էլի։ Ասմա, մի օրը նենց բան պտի խոսեմ, որ վրա տեսնեմ եսի էլ ինչի ա արձագանքելու։ Կարիս ասմա, ժողովուր, տեսոր ես ավետարանիս չեմ պատնելու, մի քիչ աշխարհագրությունից եմ ձեզ պատնելու, ու սկսում ա, ես ինչ ծով է, ես ինչ խորություն ունեմ, ինչ են ինչ, ես մարդը լսում, ասմա, փակ ես դեր, ես ինչ ջղայնացած ըհան բռնցրել ա, էլի սրան, ասմա, մեր կաս տեսնեմ, իմի ինչի համար ես փակ տալիս Աստծո, ես Աստծուց խոսացի, ասմա, ճիշտ ա, դու Աստծուց չխոսեցի, բայց ուր գրքի մեջ տեղ կա, որ ես ձեր մեղքերը չհիշելու պայմանով ծովի անդունն եմ գցելու, հենա տես քանի հազար կիլոմետր խոնակ։ Շատ լավ է։ Ես մարդը տեսնում ա, այդ իր կարծած իբր հիմար հավատացյալը շատ լուրջ ուրեմն քննությունների ա ենթարկում ու ասում ա փառք ես դեր։ Երբ կատարում ես Աստծո պայմանները, նա քո մեղքերը նետում է իր մոռացության օվկիանոսի մեջ, քորի թեմբում ավելացնում է։ Իսկ երբ Աստված մեր մեղքերը նետում է օվկիանոսի մեջ, նա մի ցուցանակ է դնում, որսը արգելում է։ Եթե ամենակարող Աստված մոռացել է քո մեղքը, ինչու ես դու փորձում հիշեցնել։ Փորձում են, թե չէ։ Այո, բոլորը, սուղկաններ, կարթեր, նավեր, առած գնում ենք այդտեղից մեր մեղքերը փորձանում։ Էսի շատ սխալ սկզբունք ա մեր կյանքում։ Հապա իսկ հավատացյալի նման պիտի ուրախանանք, ինչի վրա, որ մեր մեղքերը այդ շատ օրը տեղ են մցվել։ Հիմա եկեք շատ արագ ուտենք մեր հասանելիքները ապագայի համար։
Երբ քո անցյալի հետ ամեն ինչ լուծված է, դու կարող ես նայել ապագային այն շնորհի համար, որի կարիք ունես քո հայր կոչման համար. Շնորհն է, ինչպես ողորմությունը, հնարավոր չէ վաստակել, այն կարելի է միայն հավատով ընդունել. Շնորհը սահմանվում է որպես Աստծո ձրի, անպատճառ հաճությունը անարժանների ու վատի արժանիների հանդեպ. Հիսուս Քրիստոսի միջոցով Աստծո հետ քո փոխհարաբերության շնորհիվ Աստված քեզ հաճությամբ է նայում. Դու հաճելի ես նրան, նա քեզ համար լավագույնն է ցանկանում. Նա փափագում է, որ դու հաջողվես ամեն իրավիճակում, մասնավորապես, որպես հայր. Ինչու մասնավորապես? Իրական հայր կոչումը շատ մեծ կոչում է. Պողոս առաքյալը սարսափելի փորձություններ ու նեղություններ կրեց. Մի պահ եկա, որ նա Աստծուն աղաղակեց, որ հեռացնի իրեն, սակայն Աստծո պատասխանը հետևյալն էր. Իրենից հեռացնի փորձությունը։ Հա, իրեն, ճիշտ է, որ հեռացնի իրենից։ Քեզ իմ շնորը բավական է, երկրորդ Կորինթացիների 12:9. Այն քեզ համար նույնպես բավական է, հավանաբար դու ստիպված չես լինի անցնել այն ամենով, ինչի միջով Պողոսն անցավ, սակայն անկախ քո իրավիճակից ու փորձությունից, Պողոսին ուղված Աստծո պատգամը այսօր էլ է ճշմարիտ. Քեզ իմ շնորհը բավական է. Շնորհը մեզ բարձրացնում է մեր սեփական կարողություններից վեր. Երբ արդեն սպառել ենք մեր ունեցած պաշարները, կարող ենք Աստծուն դարձնել մեր հայացքը նրա շնորհի համար, նրա գերբնական կարողության համար. Շնորհը սկսվում է այն պահին, երբ մեր սեփական կարողությունը սպառվում է. Սա վերաբերում է քեզ որպես հայր. Ժամանակներ կլինեն, երբ քեզ կթվա, թե համապատասխան չես քո պարտավորություններին. Այդ ժամանակ է, որ պետք է բռնես Աստծո շնորհը. Նրա առաջ անկեղծորեն ընդունիր, որ սպառել ես քո սեփական պաշարները ու ասա. Տեր, ես քեզնից եմ կախված լինելու և անելու այն, որն այլ կերպ անհնար է ինձ համար. Այնուհետև Պողոսի պես դու էլ կհասկանաս, որ երբ ավարտվեցին քո պաշարները, դու սկսեցիր բացահայտել, թե ինչ կարող է անել Աստծո շնորհը. Այդ ժամանակ առաքյալի պես դու էլ ի վիճակի կլինես ասելու. Երբ տկարանում եմ, այդ ժամանակ եմ սորանում. Երկրորդ Կորինթացիների 12:10. Նոր վերնագիր. Ուսումնասիրեք ձեր աշխատանքային բնութագիրը. Հավանաբար մեզ հարկավոր է մեկ անգամ ևս կարդալ 8-րդ, 9-րդ և 10-րդ գլուխները, որոնք անդրադառնում են հոր պարտականություններին, որպես իր ընտանիքի քահանա, մարգարե և թագավոր. Նշեք ձեր հատուկ տկարությունները, այնուհետև աղոթեք ու խնդրեք Աստծուն, ցույց տալ, թե ինչպես կարող եք բարելավել, սակայն հիշեք, Աստված ձեր կողմն է, նրան դուր է գալիս որպես ընտանիքի գլուխ քո պարտականություններն ընդունելու որոշումը. Նաև հիշեք, երբ լիովին նրան է ուսացած, բացահայտում են, որ նա լիովին ուսալի է. Շատ ճիշտ բանա, մենք քանի չենք հուսում, Աստծո ուսալիության չափանիշը չենք կարողանում հայտնաբերել. Օրինակ, մեզ թվում է այն աղջիկը, որ մեռավ, հա, սրա ծնողների արարքը մենք էլ կանենք. Երևի մենք Հիսուսին կթողնենք ճանքի մեջ, տեղը կասենք, այ մա, տերը խուստ թողեցի, կանգնա քեզանով։
Մերելա վազեն հասնեմ։ Չէ՞։ Լու, ունեմ։ Մի արձագանքի մասին Սուրբ Գիրքը չի գրում, որ իրանք այդ հասարակության ծայնարկություններին արձագանքեցին։ Ճիշտ է։ Հիսուսը հրամայում է, բոլորին դուրս անեք։ Հարում է։ Դուք երկուսով իմ հետ եկեք։ Մենք կգնեինք, ուշաթափեինք, կգնեինք, սախտունեինք մեզնով, էլ ինչ գնայինք, գայինք։ Դուք սրանք ու՞ր եկեին, ոտի վրա էին։ Գնում են, ոնիչ։ Մեռածը հարություն առած ձեռքին առած։ Այսօր ինչի մենք որևէ մեռելի հարություն առած չենք կարող։ Որտենանք շարժվում են, ասելով, անհնար է։ Այս մեռելն ինչ անի։ Պակացրեք, ձեռներդ բերանին դրեք, հանկարծ չշնչի։ Հա, էսա։ Չէ, անատոմիկ ինչ հասնենք, ինքներս մեզ հասնենք։ Իրական մեր մեջ, այն որ ասմա օգնի իման հավատությանը, ամեն մեկս որ փորձարենք, շատ անհավատություններ կգտնենք մեր մեջ։ Ձեր աշխատանքին հատկացրեք անհրաժեշտ ամբողջ ժամանակը։ Մեր իրական առաջնայնությունների վստահելի չափանիշն է մեր հատկացրած ժամանակը։ Անշուշտ սա մի միջոց է, որով մեր զավակները որոշում են, թե իսկապես ինչ արժեք ունեն իրենք մեզ համար։ Արդի արևմտյան հասարակության մեջ գտնվում են հարաճուն նեղությունների մեջ։ Մենք հակված ենք գնահատելու մեր հաջողությունը ըստ այն բանի, թե որքան արագ ենք կատարում տրված առաջադրանքը։ Սակայն դա հաջողությունը չափելու ճշգրիտ տարբերակ չէ անձնական փոխհարաբերությունների մեջ։ Գոնե մեր զավակների հետ փոխհարաբերության մեջ։ Ես կարդացի իրենց աշխատանքի մեջ հաջողակ մի հորն ու մոր պատմություն։ Նրանցից մեկը իրավաբան էր, մյուսը ներգրավված էր բիզնեսի մեջ։ Նրանց նպատակը, ինչպես այսօր շատ այցելողների նպատակը, այն էր, որ իրենց երկու կամ երեք երեխաներին հարաբերականորեն քիչ ժամանակ հարկացնեն, սակայն համոզված լինեն, որ այդ ժամանակը որակյալ ժամանակ է։ Այդ կերպ ասած, նրանք ինտենսիվ կերպով կենտրոնանում էին իրենց երեխաների վրա, նրանց հատկացված այդ որակյալ ժամանակի ընթացքում։ Ես հստակ կերպով չհասկացա, թե հատկապես ինչ էին անում իրենց երեխաների հետ այդ չակերտավոր որակյալ ժամանակի ընթացքում։ Սակայն իմ անձնական արձագանքը սա է, որ եթե ես երեխա լինեի, ապա ես չէի բավարարվի այսպես կոչված որակյալ ժամանակի միջափաբաժնով։ Այն, ինչ ես կցանկանայի ու հավատում եմ, որ ամեն երեխա էլ դա է ցանկանում, զգալն է, որ իմ ծնողները հասանելի են ինձ, և նրանք միշտ իմ կողքին են, և ես նրանց կարիք ունեմ։ Մեզանից նրանք, ովքեր ծնողներ են ու հատկապես հայրեր, պետք է ինքներս մեզ հարցնենք, թե ինչպես կզգայինք մեզ, եթե Աստված մեր երկնային հայրը մեզ հատկացներ իր ժամանակի միայն մի չափաբաժինը մեզ հասանելի լինելու համար։ Որքան երախտապարտ եմ ես իմանալ, որ մեր երկնային հայրը այդպիսին չէ, նա միշտ հասանելի է, ցերեկ թե գիշեր, նրա խոստումը հետևյալն է. Նրան դեռ չկանչած ես կպատասխանեմ, նրան դեռ խոսելիս ես կլսեմ, Եսայի 65:24։ Ակնհայտ է, որ մեզանից նրանք, ովքեր հայրեր են, շատ սահմանափակումներ ունեն, դրանցից որոշները զուտ ֆիզիկական են, որոշներն էլ պահանջում են մեր ժամանակը, որը չեն կարող
Ամտես է։ Ի վերջո, որոշիչ չէ այն, թե օրական քանի ժամ ենք անցկացնում մեր զավակների հետ, այլ այն, որ նրանք զգում են, մենք միշտ հասանելի ենք իրենց, ինչպես նաև, երբ խոսում են, մենք իսկապես լսում ենք այն, ինչ ցանկանում են ասել։ Կարող ենք արդյոք հավաստիացնել նրանց այն, ինչ Աստված է հավաստիացնում մեզ, նրանք դեռ խոսելիս ես կլսեմ։ Շատ տարիներ առաջ, երբ մեր երեխաներից մեկը դեռևս Լիդիայի և ինձ հետ էին ապրում, մենք որպես ընտանիք նստում էինք ճաշի սեղանի շուրջ ու պաշտոնական կերպով խոսում էինք Աստծո բաների մասին։ Իմ աղջիկներից մեկը, որ 10 տարեկան էր, նստած էր իմ ծնկանը։ Միանգամից հանկարծակի կերպով, երբ ոչ ոք չէր աղոթել նրա համար, նա Սուրբ Հոգով գերբնական և իշխան այցելություն ունեցավ։ Ավելի ուշ հարցրեցի ինքս ինձ, ինչու հատկապես այդ պահին նա բացվեց Սուրբ Հոգու հանդեպ։ Ես եզրակացրեցի, դա այն պատճառով էր, որ այդ պահին, մինչ նստած էր իմ ծնկանը, նա լիովին ընդունված ու ապահով էր զգում։ Սուրբ Հոգու հանդեպ ամեն մի պատնեշ քանդված էր։ Որպես հայեր, յուրաքանչյուրս պետք է հարցնենք ինքներս մեզ, արդյոք իմ ընտանիքի մթնոլորտը ընդունվածության և ապահովվածության մթնոլորտ է, քոտան մեջ նման մթնոլորտ ստեղծելու համար քեզնից կպահանջվի ավելին, քան որակյալ ժամանակի հակիր ժամանակահատվածները։ Ինչպես նաև այն կարող է քեզանից որոշ զոհ պահանջել։ Գուցե ժամանակավորապես ստիպված լինես դադարեցնել գոնե ինչ-որ սիրելի զբաղմունքով կամ սպորտով զբաղվելը, սակայն երբ անես այդ, քո զավակի հետ կհարաբերվես անխոս լեզվով։ Այդ անելով դու ասես, ահա թե որքան կարևորում եմ քեզ զավակ։ Այդ ֆիլմի մեջ էլ գիտես, հերը թեմա լինում, որ երեխեն գնա բազի, կոշիկ չի ուզում առած լինի, հետո որ փոխվում է, երեխուն ինքն է գնում, ասում, բալես գնանք, ես բոթազարնենք, ասում է, ես էլ ունեմ, քո հետ վազեմ, երեխեն զարմանում է, ոնց թե սկան ժամանակ դու ինձ դեմ էիր ու իմ հետ դիգաս վազելու, ասում է, հա, տենց ընտանեկան կյանքը մտնում քիչ-քիչ հետ։ Այսօր մի դեպք հիշեցի, մեր հավատացյալներից մեկը, ասում է, հիշում եմ, դեր շատ փոքրուց, որը շատ եմ սիրել, ասում է, այսօր ես, որ գործից գալիս էր հոգնած, տարապած, ճաշում էր մի փոքր պարկում, թախտին, ննջում, նոր հետո վեր կենում, տանը ինչ-որ գործով զբաղվում, ասում է, ես գնում էի հորս ոտները գրկում, պաչում էի, հատհատվում էի ես հորս ոտերին, ասում է, միշտ երազում էի, Երանի մի օր էլ ես հերս թեքվի ինձ մի հատ, լավ գրկի պաչի։ Ասմա մի օր էլ մի քանի օրով հերս տնից գնաց ավելի կարոտեցինք։ Եկավ ասմա էլի ես հարցատեցի հորս վրա, փաթաթվեցի ոտերին, պաչեցի ու պարկեցի ոտերի կողքս ենց ոտերը պինդ գրկաց, ու ասմա էլին ես պապակ ունեմ, ասմ Երանի մի հատ էլ հերս ինձ պաչի, հերս ասմա տեղից իրար չեկավ, ասմա փոքր երեխայա էր, 5-6 տարեկան սենց ծնկներիս վրա բանարեցի, ասի կմեռնես, որ մի հատ էր դու ինձ պաչես։ Երեխեն որն է, ասում, որ ես ես կան քեզ սիրում եմ, դու էլ կմեռնես, որ մի հատ ինձ պաչես, ու ասմա մինչև հիմա էլ, համ ես եմ էլ բանից շատ տպավորված, համ հերս, ասմա մինչև մեռնել ասում էր, ինչ անտարբեր անսիրտ է էլի, որ ես երեխեն սս պոպզես, թե մսասես կմեռնես, մի հատ էլ դու ինձ պաչես։ Երբեմն իրական մենք մեր երեխաներին հասցնում ենք։
Երբեմն մենք այն ամուր հնարանը չենք լինում երեխայի համար։ Հատկապես երբ երեխան կործանման եզրին է, մենք ոնց որ ավելի հետ ենք քաշվում, ինչքան շուտ ուզես կործանվի։ Տերը իրական ողբես ծնողներին մեզ տա համապատասխան իմաստությունը, ամուր հնարան լինենք մեր երեխաները։ Հավասարակշռության մեջ այլ ախորդարանք, ասում է, մի պարկացրեք ձեր զավակների, դրա հետ ընտերել նա է ասում։ Հա։ Ապրես։ Հենց է հավասարակշռությունը։ Այսինքն մի պարկացրեք, հնազանդեղեք, այո, եթե մենք աստվածային պահենք, շատ գեղեցիկ տեսարան կլինի կյանքը։ Այսինքն թե ծնողը թե երեխան, երկուսն էլ թե Աստծո խոսքով այդ հիմքի վրա փոխարաբերվեն, շատ ընդիրային։ Մի հատ կողմից չի պատմում, էլ այսօր տուն է գրածը երրորդ մաս, տաթևաց է շատ կարծեմ։ Այս տաթևացին Ադամի եւ այի մասին ասում է, որ Ադամը երեք մեծ պաշտոն ուներ, Լևոնին ասի ուրախացավ։ Ադամը թագավոր էր, քահանայր ու մարգարե։ Աստուրեն էսի մեր ազգի մեր սովորական է եղել, չեն էլ խոսել, մտացել են, բա ինչ դիմ ես ուրտակար մարդես, իրանք է պարզ է եղել, որնակ պարզ հարցեր կա, որ եկեղեցում չեն էլ խոսել, որնակ բա մեր շատ են խոսել, բա չեն գրել, որտեղ մտացել են, օրինակ մկրտության, հավատքի պահելու բանի հարցով, ինչ պետք է իմանաս, որ մկրտվես, ամեն բան չեն գրել, որտեղ մտածել են դրան, որը չգիտես ինչ փոսնա։ Հասարակ բան է։ Հետո այսօր կարդում են, ես ասեմ, որ մեղա Աստուել է շատ սխալներ եմ արել, շատ-շատ սխալներ եմ արել, բայց մի հատ բան մտածեցի, մենք կարանք մեր ծնողներից որոշ բաները իրանք արել են էլի, բայց դες կերպարներ էլ չունենք գեղարվեստական։ Արվեստի որպես գործեր, որպես ընդհանուր ազգային մտածողություն չենք ունեցել այս բաները։ Չեմ ուզում արդարացնեմ։ Եկե մարդ եմ էլի 65 տարեկան նստած զարմացած լսում ենք այս բաները, ես էլ լավ չի լինի։ Ոնց որ են նյութերը ասիր, չգիտես է ջրքն։ Չեն ունեցել, չի արվել, չի ասվել, հիմա մենք փորձենք դա անել, որովհետև սա մեր Աստծո հրամայականն է, ու ցանկացած աստվածային հրամանին մենք գլուխներս խոնարհած պիտի նպաստենք, որ իրագործվի։ Հա, և օրինակ երեք քուրերիցս ոչ մեկին Աստված ինձ էր դասավորել, հարմար չէ, որ գնային մնային այդ քրոջս տունը, ու ամուսին մահացել էր, ասի լավ, այս շաբաթ իմ հերթը դնեմ, հետո հերթով կդասավորվեմ, կգամ, այս քուրս պապիս պատմած մի հեքիաթներից հիշեց, պատմեց, որը ես չի հիշում։ Հա, ուրեմն պապը սկսեց մի հեքիաթ պատմում ժամանակին, երբ իրեն փոքր են լինում, մի թագավոր ա լինում, թագավոր, ունեցված կշատ, բայց տղան շատակ էր, ու իր թագավորը ժլատ ա լինում, ու իր տղու կերածը շատ աչքին է լինում, ավարդ ասում ա, մեկ օր ես իմ լրիվ թագավորությունը, կուտի կվերջացնի, ինչ անեմ այս տղուս, երկա արբարակ մտածում ա, աշմային ձիրքովս բանեմ, լավ չի, արի կրնի, ես մի հատ թագավոր ընկեր ունեմ, շատ մոտիկ ենք, դրան նամակ գրեմ, որ տղուս ուղարկում եմ քո մոտ, հյուր դու վերջը դուր։ Նրա ասում։
Հա, ու նամակը ուղարկում է, այս թագավորն էլ հետադարձ նամակն է ուղարկում, ասում է, որ մեզ ընկերոջ, գրում է, որ այնքան շատակերակ ու դին թագավորությունս կպրծսնի, ասում է, որ մեզ ընկերոջ, եթե դու քո հարազատ զավակին բան ես անում, շատ լավ, ես գնում աստեմ եմ գործի։ Ու որ այս տղու հետ որևէ մեկը չգնա, տղեն ուրա գնում, ինչա, հերն ասում է, դու մենակ պտի գնաս, ես ինչ անունով թագավոր ընկերոջ մոտ, մեր կու ամիս հյուր կմնաս հետ կգաս։ Այս տղան խաբարություն չունի, ինչա, հեղուրները սարդուր ավրտան, գնամ կգա մերիք, ու թագավորի տղա, թագավորի տունա գնա։ Աստված այդ ճամփորդության ընթացքում սրան գիշերը մի երազանքից տալիս, որ գնացել է, այդ ճամփով որ գնացել է, իրական երազի մեջ տեսնում է այն ծառը, այն տեղը, որտեղ ինքը պարկել քնել է, ու մի հատ պարկ է դրանց, ինքը պտի իր կանաչ հոտով այդ պարկը լցնի, հաղթում է, այս պարկը չի լցնում, սկսում այդ ծարի շրջանակներից էլ դուրս գար, դես դեն ընգնել, կրճոգել, լցնել, այս պարկը չի լցնում, իսի հասին ծարմացած նայում, իտ կան խոտը, ուր ա տեղավորվում, որ այս պարկը չի լցնում, ու մի հրեշտակ ա երևում ես տողում, ասում այս տոպրակը քո աղեքի նման, բայց դա քո վերջը բերելու ա, եթե դու չափի զգացողություն չդնես քեզ, նայ ասմա, եթե կյանքի տարսուսում ես, աղիքի դու չապի մեջ պատ։ Իսի սարդմանա, աղիքը սպովնա, ուտով է ամշում, ես ինչ բանա, հացա ուտում հիշում ավում է իրա իրական, որով այնի համարա, ուտում ուտում կշտության զգացում չունի, էլ ին գնում է ճամփա, որ գնա մի բնակավայրից էլ բանման առնի, ու ասում ուրեմն իսին փորին ա վերաբերվում, շատ լավ ասում ա, ես կչափավորվ եմ, մինչև հասնում այս թագավորի երկիրը, այս տղեն արդեն իրան կանոնավորել ա, չափա դրա, ես կան պիտի ուտեմ ու վերջ, այս թագավորը առաջի օրերը նայում ա, հա, ու այդ երազի մեջ ես հրեշտակը մի բան էլ ասում, աղիքիտ նման կյանքիտ ամեն բանը չապի մեջ բանը, այս բարերը այս երիտասարդ տղուականցներից չեն գնում, կյանքիտ ամեն բանը, այս թագավորը ընդունում է, հա նայում այս տղեն պիտի շատ ուտի, այս տղեն շատ նոխնալ է ուտում, նայում է սրա ամեն վեր ու դիրին շատ չափավոր, շատ տեղը տեղին, մի օր էլ է երազ տեսնում, այդ նույն հրեշտակը սրան ասմա, ինչ բանում նեղը կմնես, դու աստուն աղոտի աստված կեզ կողքնի, ես էլ ա դարձնում իրազյանցի չարպանիչ, հիմա գալիս գալիսա, ես թագավորը էլի է դիրանք էր թագավորին նամակա ուղարկում, որ ես չեմ ձերկս բարձրացնի քո տղու վրա, որովհետև քո ասած բանը պատճառաբանությունը, ես իրա կյանքում չեմ գտնում, ես քո տղուն վերադարձնելու եմ քո երկիրը, իսկ նամակը գնում ա, պատասխանին ա սպասում, որ տղուն պիտի ուղարկի, տղեն մի ուրիշ երազել ա տեսնում, տեսնում ա, որ դու ասում ա, քո հոգու հոր տունը գնա, քո հայրական տունը մի գնա, մեկ ա հորդ մոտ ընդունելություն չես գտնելու, սիսանքնում ա, էլ ետ հրեշտակը, այն մարդ ասում ա, այ աստված, իս իշպանա, իս հրեշտակը բաներ ա խոսում, իս ինչ իրա իմ հետ խոսում, դու ես տողով շատ հետաքրքիրա, հորը տունը մի գնա, հոգևոր հոր տունը գնա, ես թագավորը սրան կանչում ա մոտը,
Ասման տղա ջան, արի խոսալու բան ունեմ, արդեն հյուրընկալության ժամանակը լրացել է, դու պիտի քո հոր տունը գնաս։ Ասմա դե որ տեցա, ես մի անհանգստություն ունեմ, գնի հետը կիսվեմ հետը գնի։ Ասմա հա, ինչու չէ, դու իմ ընկերոջ տղենս։ Ասմա երբ ես հորս տնից ձեր տուն էի գալու, սենց մի երաս տեսա։ Ես իմ կյանքում աշխատեցի դա իրագործեի, հիմա ես լուր չունեի, որ դու իմ հոր տունը պիտի ուղարկեիր, սենց մի հատ էլ երազ եմ տեսել, ես ինչ կա։ Ասմա տղա ջան, դե որ այդքան երազները դու տեսել ես, ես էլ քեզ մի անկեղծ բան խոստովան, դու գնա վանք, ասմա, երևում ապո կյանքին լումբուրջ վտան ասպարնում, քո հերը քեզ ուղարկել էր, որ քեզ վերացնել, քո շատ ակերության բանում, դու ասում ես, որ ես սենց երազ տեսա, ինձ չափի, կարգի մեջ դրեցի, և ասում ա, ես քանի ամիսը, ես հետևելով, քո կյանքում որևէ բան չտեսնելով, հորդ նամակ եմ գրել, որ քեզ ուղարկեմ հետ, իրանով, երևում ա, դու ես աշխարհի կյանքում հաջողություն չես գտնելու, դու հոգևոր ես պարեզում հաջողություն կգտնես, արի կրնի դու քո հոր երկիրը մի գնա, գնա այդ վանքը ու քո Աստծուն ծառայի։ Ասմա ես մարդու գնում ա վանք ես տղան, ու աշխարհի ամենա մարդկանց սպիտանի ու հաջողակ բանակարն ա դառնում։ Ընդհեց որ թող Աստված մեզ էլ մեր սավակներին էլ իմաստություն տա։ Ու քրոջս հետ ասում եմ, հեչ չեմ հիշում պապի պատմած էլ հեքիաթը, ասում ա ես շատ։ Ոնց որ իսկական էլ ինչ եմ ասում։ Ես, հա՞, հա՞, ես հեչ չի հիշում, համար է հեքիաթը պատմեց ինձ, ու թող մենք խոնար լինենք ու Աստված մեր կյանքը առաջնորդի։ Հեքիաթով սովորացրել են չափի մեջ մնալ ու Աստծուն ապավիներ։ Են ես, որ սխանները կարա հրեշտակը դզի։ Այս, կարա։ Արմեն ես եկյաճ ճամփեն եկատ, մենակ ես Երևան էր դժվար։ Ընդեղ տեղեր էլ կար, բայց մաքրել էին արդեն են Չարենցավանը կողմում, այդի են կար, այսինք հետ չային ու բարը։ Հա, եկ է կա, կանեն ես մարդ հետ ժամանակին։ Եմա կուրստեր ասմա, որակ ալ ժամանակ, ես ինչ էր ուզում ասի, որ ես հելումերը որպես իրավաբանի, որպես բիզնեսի մեջ հաջող որակյալ, այսինքը ես կար ժամանակ կտամ իմ երում, բայց արդյունավետ ձևով, ես են ասում ա, կարող այդի չբավարանի քո երեխում, դու քո ժամանակը որակյալի վերահատրեստան։ Ծնողներից ես կան խորդանալու մեջ, իրենց նեղթնա, շատ թե ծնողների։ Ծնողների, իրանց ծերատալ երեք են տելերի զրնայի։ Մենք են կարեն թատվեզնից հրել մեր զավակների։ Կամ էլ մարդ են վարձում, այդ երեխ են այդ մարդու հետ ավելի շատ մոտի, կան ծնողի հետ։ Ժամանակ չունի էլ ֆիզիկապես երեխ ու կողքը գտնել։ Այսօր մեզ ավելի հետաքրքրում ամենք հարմարավետ բնակարաններում ապրենք, կան հարմարավետ փոխհարաբերություններ ունենան։ Ասում ա չէ բանի առակացի մեջը, որ ավելավը բանը խրճիթի մեջ բան կնոջ հետ ապրես, քան ստե պալատների մեջ բան կրվական կնոջ հետ։ Մենակ խրճիթը չէ, բանի։ Չէ երանելու որտեղ, ասմա տանիքի անկյունում, անկյունում թիշտ ապրես, որ ընդելու վտանգը ինչ կան մեկա, չէ, անկյունից մնաս, խանդե այը,
Ջեմակուր, այդ ֆիլմը մի հատ կարճ բան եմ հիշեցի։ Ուրեմն այս մի մարդը տենց միշտ ասում վստահելով, գործ չի կարում ճարիլի խեղճը, կնգան ասում է, սիրելիս լավ կլնի, մենք աղոտք ենք անում, աստված գործ կտա այս խմենքում, հիմա գնում է, հա, այդ կինոյի մեջ, հիմա գնում է գործ աստացում, այս կինն էլ անհամբեր սպասում է զանգին, հիմա հեռախոսը զանգում է, այս կինը լացում, ասում է, աստված ջան, ինչի տենց էլի, այս գործն էլ չեղավ բան, հիմա ամուսին ասում է, ինձ պաշտոն են տվել, բարձացրել են, չի ավատում, ասում ոնց կարա տենց լինի, ասում է, հա, ինձ գործից չազատին, ընդհակառակ ասում է, ինձ պաշտոն են տվել, հետարքիր փորձություն է անցնում, այդ տնորենը ասում է, ինչ-որ սկզբունքի հարց է լինում, ասում է, չէ, ես արդարությամբ պիտի վարվեմ, ես չեմ կարող Աստծուն ուրանալ, ասում է, շնորհավորում ենք քեզ, այսքան աշխատողների մեջից մենակ դու անցար այս թեստը, դու դառնալու ես մենեջեր այս գործարանի, վերջը ուրախանում եմ խեղճը։ Ասում եմ, ոնց որ ես մեր դասեր էր միջոյմակր, շատ շատ հետարքիր ֆիլմը։ Ստենք, չեմ նայելու։ Հա, ո՞վ աղոտք կան իր ավարտենք ես օրանին։ Ես միանտ աղոտք է օրանի, ես բանն էլ հիշիր, որ են մարն են զանգեց, խումբ ունեմ, որ իրար չեն էլ ճանաչա։ Են, ասուրի։ Հա։ Ասեց ես, աղագին մենք ենք փոխվե, այդ սերտողությունները չգիտեին, մեր սայցը չգիտեին, որ նա են։ Ասեց բանը լավ կլնի, որ մեր համար աղոտ կանեք էր, որ արդություններ ունեն ամասնում հետ։ Որ դեղ են ապրվում է դես այր։ Չեմ։ Հա, ստեղ Հայաստան է։ Yeni tıp bir